Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, Մեհրադ Ազարիպուր Էսֆահանի և Վահե Բադալյան։ Այս պահին ձեր ուշադրության ենք ներկայացնում Արմևսի 12-րդ մրցաշարը։ 3 քաշային կարգով բարձր եմ մենամարտելու, մոտավորապես 20 կիլոգրամ, ու դա ինձ ուրախացնում է, քանի որ ունեմ բավականին ծանր զույգ, երևի թե այս անգամ մի փոքր երկար կտվի մենամարտս, քանի որ անցած անգամ շատ շուտ վերջացա։ Մի խոսքով, հաղթելու ենք անպայման։ Շրջման արարողությունն է երկու մարզիկների միջև։ Ուշադրություն կապուտ անգյուն, 82 և 7 կիլոգրամ քաշ, 17 տարեկան, հասակը 185 սանտիմետր, պրոֆեսիոնալ ռինգում առաջին մենամարտն է, ներկայացնում է Իրանի իսլամական հանրապետությունը։ Մեհրադ Ազարիպուր Էսֆահանի ձեզ և ահա մեր էկրաններին Իրանի իսլամական հանրապետություն ներկայացնող մարզիկ Մեհրադ Ազարիպուր Էսֆահանին է։ Արմեն Բուդոյանը վարդեն իսկ մարտական ակումբի ղեկավարը, ուշադիր հետևում է նրա մարզական հանդերձանքին, ձեռնոցներին, ատամնակապին, նաև հոնքերին կսում է յուղային կսուկ, որպիսի հարվածից չպատրվի նրա հոնքը և բժշկի պահանջով մարտը չկանգնեցվի, այսինքն կարելի ասել պատճառ չհանդիսանա, կար ժամանակում ավարտվի մենամարտը։ Կարմի այդամ է մարզիկին սիրոգրավիլում ենք հրիկ բարեկան մեջ, 65 և 9 կիլոգրամ քաշային, 17 բարեկան հասակը 182 սանտիմետր, պրոֆեսիոնալ ռինգում անցկացել է մենք մենամարտ և տնաշվել է բախտով, ներկայացնում է պրոֆեսիոնալ արմֆայտի ֆեդերացիան։ Եվ այս ծափարությունները Կարմի անգյուն, Վահե Բադալյան, Հայաստան։ Եվ ահա, Վահե Բադալյանն են, ներկայացնում է պրոֆեսիոնալ արմ ֆայթինգ ֆեդերացիան, ընդամենը 17 տարեկան և նրա անունը գրված է միջազգային ընդհանուր ֆեդերացիայի լավագույն մարզիկների ցուցակում։ Ես տեսնում եմ նրա մոտ ապագա ընդհանուր մենամարտերում, նա ընդամենը մի քանի տարիներ հետո, այսպես ասած, բարձր կպահի մեր երագույնը, այսօր նույնպես նա բարձր է պահում և ավելի շատ հանդես կգա միջազգային երկրներում։ Մարտնչում է յուրաքանչյուր հակառակորդի հետ, տրվում է նրան առաջը դրանք, չունի ոչ մի նշանակություն, նրա հակառակորդը կլինի թեթև թե ծանր, ուժեղ կամ թույլ, միևնույն է, նա համաձայն է, նա մարտնչում է ցանկացած հակառակորդի հետ։ Այո, Վահե Բադալյան, Հայաստան։ Երկու մարզիկների անձնական տվյալներն են։ Եվ մարտը սկսված է։ Մենամարտը կանցնի 3 ռաունդ յուրաքանչյուրը 5 րոպե տևողությամբ։ Այսպես փորձում է հարվածներից հեռու մնալ, հակառակորդի անցնել կտրուկ գործողության։ Անակնկալ ոտքի հարված է հասցնում, շատ ազատ է մենամարտում Վահե Բադալյանը։ Փորձում է անընդհատ շեղել հակառակորդ մարզիկի ուշադրությունը և հասցնում է կտրուկ հարվածներ։ Ընդհանուր մենամարտերով մարզվող մարզիկները պետք է լինեն խիզախ,
մասնակից մարզիկները, որոնք մասնակցում են մրցաշարերին, նրանք պետք է լինեն խիզախ, քանի որ ընդհանուր մենամարտերը այդպիսի հոգեբանություն է սիրում, մարզիկը պետք է լինի կամային հատկություններով ուժեղ, պինդ, նրա շարժողական ունակությունները պետք է լինեն զարգացած, խոսքը դիմացկունության մասին է, արագության, ճկունության, ճարպության, ռիթմայնության, կոորդինացման, և կատարում է այստեղ գծում, բռնելով հակառակորդի աջ ոտքը։ Իրանի Իսլամական Հանրապետությունում Վահե Բադալյանը ճանաչվեց հաղթող, հաղթելով երկու ուժեղագույն մարզիկների, Աղվանստանի և Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկներին։ Հակառակորդը 22 կիլոգրամ ծանր է, և շատ դժվար է ծանր մարզիկի հետ մրցելը, նույնիսկ 1 կիլոգրամը ընդհանուր մենամարտերում նաև բռնցքամարտում և ըմշամարտում մեծ դեր է, 1 կիլոգրամը բավականին նույնիսկ պտույտի ժամանակ կարողանում է այդ 1 կիլոգրամ քաշով նույնիսկ գրամներով կարելի ասել պահել հակառակորդին։ Այս մենամարտից հետո արգելի հեռուսադիտողներ, ձեր ուշադրությանը կներկայացնենք հաջորդ մենամարտը կրկին Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկի միջև։ Նշեմ, որ ապրիլի 13-ին տեղի կունենա Արմևսի 13-րդ մրցաշարը, իսկ մինչ այդ հարվածներ, ինչպես տեսնում եք, կարողանում է այստեղ դուրս գալ, բայց այսպես ասած չի աջողում և գեղեցիկ գծում կատարեց։ Վահե Բադալյանը կատարում է գեղեցիկ գծում, պետք է գրավել նրա գոտկատեղը, այսպես ծունկը պետք է պինդ դնել և հարվածներ հասցնել։ Մրցակիցը կարողանում է շուտ այս դիրքից դուրս գալ, անընդհատ նրան հաջողվում է այս դիրքից դուրս գալ, ինչպես տեսնում եք, այստեղ էլ պտույտով կարողանում է անցնել ձեռքի կոտրում հնարքի, մի փոքր պետք է ձգել երկու ոտքերով, պարտադիր պետք է երկու ոտքերով խաչակապել, մարմինը ձգել, ձախ ձեռքի շնորհիվ պետք է անցնել ձեռքի պին բռնվածքի, Մարտի 30-ին Arm Fighting Federation-ում կանցկացվի Հայաստանի առաջնություն, այստեղ ծնկի հարվածներ անթույլատրելի են, որտեղ մրցավարը նրան զգուշացրեց, և մարտը շարունակում է կանգնազդրությունից։ Այո, մինչև 16 տարեկանների Հայաստանի առաջնությունն է, մարտի 30-ին ծանր հարվածներ է ստանում այստեղ, կարելի ասել հաջողում է հասցնել հարվածներ, գեղեցիկ հարվածներ են, տարբեր կողմերից, տարբեր անկյուններից կողային հարվածներ, և ավարտվեց առաջին ռաունդը, բարեկամներ։ Դիտենք կրկնապատկերը։ Եվ գեղեցիկ գծում այստեղ։ Հայաստանի առաջնությանը կարող են մասնակցել տարբեր մենամարտային կազմակերպությունները, կարող են նրանք ներկայացնել իրենց հայտերը Arm Fighting Federation պատանեական Հայաստանի առաջնությանը մասնակցելու համար։
բազմաթիվ հարվածներ է ընդունել եւ այստեղ բժշկի օգնությանն է։ Մարտավկանները տալիս են խորհուրդներ, եթե վատ ես զգում, ապա չպետք է շարունակես եւ հենց այդպես էլ կատարեց։ Մրցակցի պահանջով մարտն ավարտվեց։ Մրցաշարը մոտեցավ իր ավարտին հակառակորդի հրաժարվելու կապակցությամբ հաղթող է ճանաչվում Կալվինան Գյուն, Վահե Բադալյան, Հայաստան։ Այո, հաղթող է ճանաչվում Վահե Բադալյանը մրցակցի հրաժարվելու պատճառով։ Ես իհարկե հասկանում եմ, որ հաղթանակը արդեն սովորական երևույթ է դարձրել այս ամառ, ծափահարությունը հենց այդ մի քիչ փոքրանում է։ Ավելի ջերմ, Վահե Բադալյան, Հայաստան, բարեկամ ես։ Բարեկամ համարվում է գրավիլով բարեկամ ես, Գարեն Համբարձումյան և Բանիկ Էրիսվարյան։ Ավրես, Վահե։ Արմ Ֆայթինգ Ֆեդերացիայի պատվավոր անդամ Կարեն Հայրապետյանն է պարգևատրում։ Այս մենամարտից անմիջապես հետո մենք կներկայացնենք հաջորդ մենամարտը։ Միջազգային մրցաշարեր կազմակերպելով Արմ Ֆայթինգ Ֆեդերացիայի հավաքականի մարզիկները քայլեր են կատարում դեպի միջազգային արենա։ Երեսը կարող է ունենալ մասնակցության հաղորդ Իրանի Իսլամական Հանրապետության մեր ներկայացուցիչ Մերա Ազարիբուն Իսլամի բարեկամներ, ծափահարություն։ Անցնենք հաջորդ մենամարտին։